Մի փոքր տեղեկատվություն տրամադրեմ երկու ուղղությամբ իրականացվող աշխատանքների կապակցությամբ։ Առաջին ուղղությունը պետական շահերի պաշտպանության հայցերն են, եւ այս պահի դրությամբ դատախազությունը քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի 4 մանկապարտեզների թիվ 132, 147, 159 եւ 199, ինչպես նաեւ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի թիվ 304 Մսուր մանկապարտեզի օտար մանկապակցության պետական շահերի պաշտպանության հայց է ներկայացրել դատարան։ Պետական շահերի պաշտպանության հայցերից բացի այս նույն մանկապարտեզների օտար մանկապակցությամբ նախաձեռնված են քրեական վարույթներ։ Դատախազության կողմից իրականացվող ուսումնասիրությունների շրջանակում կադաստրի կոմիտեից պահանջվել են նաև Երևան քաղաքի Էրեբունի, Նուբարաշեն, Արաբկիր և Դավթաշեն վարչական շրջանների տարբեր հասցեներում գտնվող ընդհանուր թվով 13 մանկապարտեզների կադաստրային գործերը։ Բացի դա, Երևան քաղաքի 14 մանկապարտեզների օտարումների կապակցությամբ նախաձեռնված են քրեական վարույթներ։ Դրանք են նոր վարչական շրջանում գտնվող 5 մանկապարտեզ, կենտրոն վարչական շրջանում գտնվող 7 մանկապարտեզ, Դավթաշեն վարչական շրջանում 1-ը և Շենգավիթ վարչական շրջանում 1 մանկապարտեզ։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում մանկապարտեզների օտարման դեպքերի ուսումնասիրությունների արդյունքում արձանագրված խախտումները և դրանց հիման վրա նախաձեռնված քրեական վարույթները վերաբերում են շուկայական կամ կադաստրային արժեքից ցածր գնով օտարելուն։ Ուստի քննության առարկան, օտարման հանգամանքները, օտարման վերաբերյալ սահմանափակումների առկայությունը, իրավասու պաշտոնատ առանձնանշան շրջանակը և վերջնական վնասի չափը պարզելուն և համայնքին պատճառված վնասը վերականգնելուն է ուղված պարոն վարչապետ։ Նշեմ նաև, որ Երևան քաղաքից բացի ուսումնասիրություններ են իրականացվում նաև մարզերում։ Դուք ճիշտ նշեցիք, սրանք 3 տարբեր գործընթացների շրջանակում են իրականացվում, դրանք քրեական վարույթներն են, որտեղ մենք դիտարկում ենք վնասի վերականգնման գործընթացը, դրանք պետական շահերի պաշտպանության հայցերն են, որոնք կամ մանկապարտեզի արժեքի, կամ մանկապարտեզի ենթակառուցվածքի առարկան են դիտարկում, եթե հնարավորություն կա վերադարձնելու, որովհետև կան իրավիճակներ, որ մանկապարտեզների տարածքները դարձել են օրինակ բազմաբնակարան շենքեր կամ դարձել են հասարակական նշանակության վայրեր, որոնք այլևս որպես մանկապարտեզ օգտագործել հնարավոր չէ, եւ իհարկե ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման հայցերի շրջանակներում են մանկապարտեզները որպես հայցի առարկա դիտարկվում։ Գործընթացը շարունակական է եւ գտնվում է դատախազության ուշադրության ներքո։